Շատին որ լան ուժեղ է, բայց պետք է դա ուժեղացնել։ Եվ դրամա որ չուժեղացեց շարժումը իներցիայի բնույթով գնաց եւ թուլացավ, այսինքն լան ինքը ուժեղ է, այդքան է։ Հիմա կարող եմ քիչ ավելացնել, բայց ինքը կայուն է, պետք է ավելացնեմ, դա չեղավ, այսինքն ինքը թուլ չէր, սա մեն։ Երկրորդը ինչ հրաբերում է, միշտ նշում են այդ ուժերն, հա, ոչ մեկ չի խանգարում այսօր նույն Արթուր Վանեցյանին, նույն լրիվ ուրիշ ուժերի որովհետև գործողություններ իրականացնել եւ իրենք, այսպես ասած, վերստել, ուրեմն, հանրավակներ անել օպերա հրապարակում կամ որովհետեւ այդտեղ որովհետեւ գործողություններ անել, եթե դա հանրավակ չի, ոչ մեկ չի խանգարում, որովհետեւ կա այս մտածված տեսակետը, հա, որ այ իրանք որ վերցել են, ոնց որ մենաշնոր են ստեղծել այդ դիմադրության շարժում, ուրիշներին չեն տողում։ Իսկ հարցը գալիս, իրանք ում ձեռքն են դրել։ Խնդիր, որովհետեւ խնդիր չկա, եթե որովհետեւ ուշ այսօրվա դրությամբ գտնում է, որ ինքը բավականին ուժեղ է եւ կարող է հասարակությանը յետևից տանել իր քաղաքական ուժի նպատակներին հասնելու համար, կլինի դա իշխանապողություն կամ ինչ-որ մեկալ խնդիր, խնդիր չկա, կարող են իրականացնել, ոչ մեկի ձեռքը չի բռնում։ Փառք Աստծո, Երևանում այնքան շատ հրապարակներ ու փողոցներ կան։ Դե կարող են, թե չեն կարող, ուշակություն չեն կարող անել, եթե բավականին լուրջ հաշվարկեն, լուրջ գործողություններ անեն, բոլորն էլ ամեն ինչ կարող են անել, խնդիր չկա, դրա համար պետք է ուղղակի տեսնեն այդ ուժը, ասենք, ունի համապատասխան ռեսուրսներ, թե չէ, որովհետև ես 30 տարվա ընթացքում այնքան տենց ուժեր եմ տեսել, որ ահա մենք հիմա կտեսնենք ինչ են կանում, ուրիշ մոտ չստացվեց, երկու օր հետո մոռացվել են դրա մասին, ոչ ոք էլ չի հիշում։ Եթե գործողություն ես փորձում ձեռնարկել, նախաձեռնել, դրա համար նախ առաջին պետք է հաշվարկես, դու ինչ ես ուզում, ծրագիրը գրես, որից հետո դու ունես համապատասխան նպատակներ հասնելու համար դու ռեսուրսներ ունես, թե չէ, համարժեք ռեսուրսներ։ Եվ անգամ համարժեք ռեսուրսների առկայությունը եւ ճիշտ գործողությունների իրականացումը դա դեռևս երաշխիք չէ, որ դու հաջողություն կունենաս։ Այո, դու կարող ես շատ ճիշտ գրել ծրագիրը, դու կարող ես համարժեք ռեսուրսներ ունենալ, ամեն ինչ ճիշտ անել, բայց նպատակին չհասնել, որովհետեւ հանկարծ ինչ-որ ուրիշ խնդիր է առաջ գալիս։ Այսինքն որևէ մեկը չի ասում, եթե դու 100%-անոց ճիշտ անես, դու 100%-անոց արդյունք ես ստանալու, բայց ասենք 90%-ի արդյունքը դու կարող ես ունենալ, մնացած 10%-ը դու ընդհանրացում ես, կամ քո հաջողի թե չէ, ոչ չի կարող 100%-անոց երաշխիք տալ, եթե որևէ մեկը 100%-անոց երաշխիք տվեց, ուրեմն մնացեք ունենքս 8%։ Ինչ վերաբերվում է այդ, ես ընդհանրապես լինելով օպտիմիստ, ապոկալիպտիկ տեսություններին, վաղը ուշ վերջ չի, հնարավոր չի, կործանվեց, պարզ է, որ այս իշխանությունը պրոբլեմ է, հա, մի կողմ դնենք, անգամ եթե մի կողմ դնենք անվտանգության խնդիրները եւ այլ, հասկանալի է, որ երկրի պարտքը հասել է 10 միլիարդի, այդ պարտքը մեր երեխեքի վզին է, ՊԴԽ-ից հեռու։ Եվ ամեն ինչը, տեսեք, երկրի այս վիճակում, անկայուն իրավիճակում չի լինում ներդրումներ, չի լինում, ամեն ինչը պրոբլեմ է, էներգետիկ խնդիրներ կան եւ այլն եւ այլն, բայց ասել, որ վերջ կործանվեց, ես դրա կողմնակիցը չեմ, պետք է աշխատեն, յուրաքանչյուրը եթե իր տեղում աշխատի, յուրաքանչյուրը իր գործը անի, մենք դուրս կգանք այս վիճակից։ Պարզապես, ինչքան երկար մնաց այս իշխանությունը, այնքան երկար պետք է հետո փորձենք վերականգնել։ Սա է, մենք այս ժամանակի կորուստ ենք ունենալու սերնդի առումով։ Թե չէ, ես, օրինակ, երբևիցե այդ ապոկալիպտիկ բաներին կողմնակից չեմ եղել, գետել անցել են, գետադարձ ունեցել հայ ազգը, հետո ինչ, չի հասել մինչև 21-րդը,